Իմ տպավորությամբ այսօր Հայաստանում ամեն ինչ հին է, որովհետև այնքան խոշոր են փլուզումները, որ հնի սահմանը կարող է արդեն 3 չէ առաջ 4 օրվանն է արդեն։ Շատ արագ ամեն ինչ փոխվում։ Փոխվում է աշխարհը, փոխվում է Եվրոպան, փոխվում է տարածաշրջան։ Մենք մեր հին պատկերացումների մեջ ենք։ Ինչու է պետք նոր բովանդ, ինչու է պետք նոր քաղաքական հոսանքներ եւ քաղաքական միավորներ, ոչ թե պետք է դա կենսական անհրաժեշտությունը, որպեսզի ձևակերպվի նոր քաղաքական միտք։ Այդ քաղաքական միտքը փողոցում չի ձևակերպվում։ Եվ արդեն թևավոր դարձած ուրցածորցին, որպեսզի հասկանա մենք, ինչ ենք ասում, պետք է իմանա մենք, ով ենք, եւ պետք է իրեն իր հետաքրքրությունների շրջանակում դու խնդիրը ձևակերպես։ Մենք ուրցածորցուց խելոք չենք, բայց մենք պարտավոր ենք ձևակերպել մի բովանդակություն, որը եւ ուրցածորցին կհասկանա եւ երևանցին եւ ցանկացած հայ, որտեւ ամեն մարդ, յուրաքանչյուր մարդ ունի իր հետաքրքրությունների մի հատ շրջանակը, որը եւ ընդհանրական է եւ իրան է սպեցիֆիկ։ Հիմա հայկական օրակարգ առաջին հայացքից շատ վերացական է թվում։ Երբ մենք փորձում ենք գալ իրականություն, դա շատ պարզ եւ շատ հստակ մի հատ խնդիր է։ Հայկական օրակարգը հետպատերազմյան Հայաստանի վերելքի բանաձևն է, վերելքի ճանապարհային քարտեզը։ Եղել է աղետ։ Եվ ինչ, եթե մենք պիտի հավերժ մնանք այս աղետի մեջ, ինչ որ մեկը պետք է ձևակերպի նոր օրակարգը։ Իշխանությունը դա երբեք չի անելու։ Իշխանությունը չի անելու, որովհետև նոր օրակարգում ինքը տեղ չունի, դա իր բնական կատաստրոֆան է լինելու։ Հիմա չի անում ընդդիմությունը, դա չի նշանակում, որ մենք պետք է սկսենք ընդդիմության ասել, ինչի՞ չես անում, չի անում, չի անում։ Ուրեմն, ըստիս ընդդիմությունը ունի այդ ռեսուրսը, եւ մարդկային, եւ ինտելեկտուալ, եւ այլն։ Չի անում, որովհետեւ ձևաչափերն են ընդդիմության այսօր, ձևաչափերը դիսֆունկցիոնալ են։ Ինքը այդ միջավայրը չի, որ կծնի այդ կձևակերպի այդ բովանդակությունը, եւ դրա լուծումը շատ պարզ է։ Նոր ձևաչափեր, նոր քաղաքական ուժեր, հների ռեֆորմացիայի պարագայում նաեւ, եւ նոր քաղաքական հոսանքների արկայություն։ Նոր քաղաքական հոսանքների առանցքային բանաձևից մեկը ըստ իս այդ զրոյից պետության գաղափարն է, եւ դա կարող շատ ագրեսիվ հնչում, մի քիչ տհաճ հնչում, բայց մենք այն պահին ենք փլուզման, որ շատ բաներ զրոյից ենք սարքելու։ Զրոյից մենք պետք է սարքենք ներքին հարաբերություններ, զրոյից պետք է կառուցենք արտաքին հարաբերություններ, զրոյից անվտանգային հարաբերություններ, զրոյից տնտեսական մոդելը, զրոյից հայկական աշխարհի տեսլականը, եւ ինչու՞ չէ նաեւ զրոյից քաղաքացին։ Մենք զրոյից կառուցելու շատ բան ունենք, որովհետեւ 18 թվականից մինչեւ 20 եւ 20-ից հետո շատ խոշոր են եղել փլուզումները, շատ խոշոր։ Ես հասկանում եմ, ես լավ բան չեմ ասում, որովհետեւ 30 տարվա անկախություն ունեցող պետականությունը չի կարա ասի, ես զրոյից եմ սարքում, բայց ցավոք դա իրականություն է։ Եւ Հայաստանի նոր օրակարգը իրապես սկսում է սկսվելու զրո կետից։ Որն է ռեսուրսը։ Հիմա պետք է այդ հասկանալ։ Ունենք մենք այդ ռեսուրսը, թե պրոբլեմ ունենք ռեսուրսի հետ։ Ըստ իս ռեսուրսը հաջողության հիշողությունն է, առաջին ռեսուրսը։ Մեզ մի անգամ հաջողվել է կայացնել պետականություն եւ ունենալ հաջողություն, հաղթանակ։ Բոլոր պրոբլեմներով, բոլոր սխալներով հանդերձ։ Մենք պիտի հիշենք, որ 90-ականներից մենք ունենք հաջողության փորձ։ Հաջողության հիշողությունը կարևոր բան է։ Եվ երկրորդը մարդկային ռեսուրսն է։ Երկրորդը մարդկային ռեսուրսն է, եթե մենք շատ լավ հասկանում ենք ինչ է կատարվում, շատ լավ հասկանում ենք եւ անտարբերությունը, եւ ապաթիան, եւ արտագաղթի միտում, եւ այլն, այլ, այդ բոլորը կա եւ կներեք, բայց դա բնական ռեակցիա։ Բայց եթե Հայաստանում կա 200,000 մարդ, ով խնդիր է դնում կայացնել նորից պետություն, այս պետությունը կայանալու է։ Ես մեծ թիվ չեմ, եթե կա 200,000 մարդ, իսկ ես վստահ եմ, որ կա, որ խնդիր է դնում կայացնել պետականություն, մենք ունենք համախորների մի հատ հսկայական մոտիվացված բանակ հասարակության շերտ, որը իզոլյալնելու այս ծայրահեղ ծանր պայմաններում լուծել այդ խնդիրը, կայացնել, հա, ինչպես ասացի, զրոյից կայացնել պետականություն։ Հայաստանի նոր օրակարգը ինքը պետք է ներառի շատ հստակ կետեր։ Դա իհարկե Հայաստանի եւ Արցախի անվտանգությունն է, եւ ես պարոն Վանեցյանի հետ համաձայն եմ իր նոր ռեպլիկին, եթե դա չեղա, մնացածը ամեն ինչ հեքիաթատեսություն է։ Դες Հայաստան եւ Արցախի անվտանգություն, Արցախի հայաթափության կասեցում, մենք ես չեմ խոսում Մինսկի խմբի շրջանակներում ընդունված բանաձևերի սկզբունքների մասին, ոչ, դրա ժամանակն էլ արդեն շատ անորոշ, ուղղակի Արցախի հայաթափության կասեցում։ Այս պահին դա է պետք։
Հաջորդը, Սյունիքի թեմայի փակում, հա, մենք դա բարդ խնդիր է, որտեվ իշխանությունը շատ է գնացել այդ ուղղությամբ, բայց այդ խնդիրը պետք է փակվի, ցանկացած գնով, մենք Սյունիքի թեման պետք է փակվի, Սյունիքի ռիսկերի թեման. Հաջորդ խնդիրը հայկական աշխարհի փլուզման խնդիրն է, որովհետև այն եռամիասնության համակարգը, որ կար, Հայաստան Սփյուռք քարտը փլուզվել է, ինքը առաջացել է լուրջ ճգնաժամ եւ արդեն Սփյուռքում են գնում փլուզումներ, այսպես պետականակենտրոն հայկական աշխարհի գաղափարը վերանում է։ Հայաստանը որպես պետություն արժե զրկվում է հայկական աշխարհում։ Դա շատ վատ միտում է եւ այդ մի հայկական օրակարգի կարևոր խնդիրներից մեկը դա է։ Չչարաշահելով ժամանակը նորից ասեմ, որ նոր օրակարգի երկու հենասուն եմ ես տեսնում, ինչի մասին մեկ անգամ չէր խոսել, դա արժանապատվության գաղափարն է, ազգային եւ անհատական արժանապատվության եւ սառը պրագմատիզմի, որովհետեւ հակառակը արկածախնդրություն է։ Դու չես կարող կառուցել պետություն, վերականգնել պետականություն առանց սառը պրագմատիզմի վրա։ Եվ սառը պրագմատիզմը այսօր ամենաթանկ հատկանիշն է, որ հուսով եմ կունենան նոր ստեղծվելի քաղաքական հոսանքները կամ քաղաքական նոր ձևաչափերը։ Արդյոք դա լինելու է առանց խոչընդոտի։ Ես կարծում եմ, որ ոչ, եւ ես ուզում եմ մի շատ մեծ ռիսկի մասին խոսել, որը ցանկացած վերականգնման փորձ խոչընդոտելու է, ռիսկը հետեւյալն է՝ բաժանումը։ Եվ այն աշխատասենյակներում, չգիտեմ որտեղ, որ մտածվեց, մշակվեց, դրվեց այդ սև ու սպիտակի բաժանումը, որը բոլոր քան պտապալումների գաղափարական ձևակերպումներ, հա, հենքներ, այդ հիմա ինքը կորցրել է սրությունը, այդ բանը չունի, թափը չունի սև ու սպիտակը, բայց նրանք, ովքեր հասկացել են, որ սա բերում է հաջողություն իրենց համար, ճակերտավոր, մեզ համար տապալումներ երկրի համար, նոր բաժանումներ են մտցնելու։ Ես սա որպես սուր ռիսկ եմ ձևակերպում եւ վստահ եմ Հայաստանի բաժանման, հայ ժողովրդի բաժանման համար նոր բանաձևեր կան արդեն։ Առաջիկայում մենք կտեսնենք, որ դա լինելու է։ Դրա համար մենք էլ պետք է բացի խոսելուց գնանք ավելի հստակ ճանապարհով այդ ռիսկերը չեզոքացնելու։ Եվ վերջում մեկ նախադասությամբ երկխոսության մասին, հա։ Այո, պետք է լինի Հայաստանում երկխոսություն, դա միջ ընտրազանգվածային երկխոսությունն է, որովհետև լիդերների հանրային դեմքերի միջև երկխոսությունը մի քիչ արհեստական գաղափար է, որովհետև մենք կարող ենք խաղի, որոշակի խաղի կանոնների շուրջ խոսել, բայց երկրի հեռանկարի առումով ես չեմ տեսնում ինչ երկխոսելու դաշտը, բայց ընտրազանգվածների միջև բոլոր մենք պարտավոր ենք եւ դա պարտավոր են անել հանրային գործիչները մեծ ցանկը, որ կա, որոնք ամենօրյա ռեժիմով խոսում են եւ խոսում են շատ գրագետ, խոսում են շատ առաջադիմական, եւ այն նոր սերնդի քաղաքական դեմքերը, ովքեր որևէ բեռով ծանրաբեռնված չեն եւ որոնք կարող են այդ դրոշով խոսել բոլոր ընտրազանգվածների հետ, եւ ես ասում եմ անկեղծ, դրա արդյունքները կլինեն շատ ավելի հեշտ եւ շատ ավելի արագ, քան մենք պատկերացնում ենք։